Ժորժան, դե չգիտեմ 45 թվին մեր պապերը որ օրն են մտե Գերմանիա, որ ժամին։ Ամենայն դեպս այսօր ամսի 13-ն է, հենա։ Օգոստոսի 13-ն է, Երևանի ժամով ժամը 7-ը ուղի, էսի մեր մոտ Երևանի ժամն է։ Մենք մտանք Գերմանիա, հա, մտնում ենք Գերմանիա։ Էսա նայեք, էսի Գերմանիայի դրոշը, Եվրոսայուզի հետ միասին, եւ իհարկե էսա Bundesrepublik Deutschland. Մենք մտանք Գերմանիա։ Գնանք գերմանացիների հետ ծանոթանանք։ Այդ մտանք Գերմանիա, սկսվեն։ Ինչ ասեմ, մեծ հզոր պետություն Եվրոսայուզում, իր խոսքն ունեցող Եվրոսայուզում եւ ամբողջ աշխարհում։ Դե մտան Գերմանիա։ Էս աչի վրա արդեն զգուշացնող վահանակները, որ Գերմանիայի դրոշը սենց է, նայեք։ Այստեղ տրասաներին սովորաբար արագության սահմանափակում չի լինում։ Հենա իրանց տարբերանշանը դրեցին դետարը։ Հենա դետարը հետ իրանց տարբերանշանն է Եվրոսայուզում։ Մենք էլ հիշեցնում ենք հետա, շարժվում ենք դեպի Համբուրգի կողմ, չհասած Համբուրգ մի քանի կիլոմետր։ Այդտեղ քույրս է բնակվում, դվայորնի քույրս, այցելելու ենք իրան։ Դե առայժմ։